Western Armenia TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք թուրքագետ Տիրան Լոկմագյոզյանին։ Բարև ձեզ, պարոն Լոկմագյոզյան, շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Նախ ամենաառաջնային հարցերից մեկը, այժմ ինչ իրավիճակ է Աֆղանստանում և հնարավոր է, որ այնտեղ տեղի ունեցող միգրացիան ուղղորդվի դեպի Հայաստանի Հանրապետություն, քանի որ Իրանով կարող են նրանք անցնել դեպի Արևմտյան Հայաստան, ինչպես նաև այն տարածքները, որոնք որ գրավված են Ադրբեջանի կողմից։ Ինչ վտանգ սա կարող է ներկայացնել մեզ համար։ Նա ասում է, որ այդ ամեն ինչը կարող է պատահի իհարկե, և շատ հավանական է, որ այդպես էլ ծրագրված էր ամենասկզբից։ Դե եթե նայում ենք ընդհանուր ամեն ինչ ինչպես սկսվեց և ինչպես ավարտվեց, մենք տեսնում ենք դա այստեղ, որ լրիվ Ամերիկայի խաղն էր այստեղ։ Չէ՞, որ Ամերիկան մտավ Աֆղանստան, Ամերիկանը սկսեց այդ ամեն ինչը, և Ամերիկան դուրս եկավ Աֆղանստանից, և այնպես արեց, որ ազատ թողեց, այսինքն կապանքները հեռացրեց, ու հիմի արդեն մենք դրա մասին մտածում ենք, թե հիմի Թալիբանը ուր կգնա, այսինքն Կաբուլի գրավումից հետո կարող է սահմաններից դուրս գա, Ռուսաստանը արդեն վախենում է, որ Տաջիկստան կարող են մտնեն, մյուս կողմից վախենում ենք, որ Բարսկաստան կարող են մտնեն, Բարսկաստանից նաև Հայաստան կամ Ղարաբաղ թափանցեն, դրանք բոլորը հավանական են։ Եվ եթե դրանք բոլորը հավանական են, ես չեմ կարծում, որ Ամերիկայի նման այդպիսի պետություն, որ ամեն ինչ մանրագրգիտ կարող է անալիզ անել և ծրագրավոր և այն, այդ բաները չի նախատեսած։ Ուրեմն եթե գիտի, որ այդպես կարող է լինի, ուրեմն ինքը ուզում է, որ այդպես լինի։ Ես դա տեսնում եմ Ամերիկայի կամ Արևմուտք, ասենք, կամ ինչ-որ մի խմբակի, մի քանի երկրի քաղաքականության գլոբալ աշխարհի մասշտաբով քաղաքականության մի մաս։ Հիշենք այն բանը, որ սովետական ժամանակ Ամերիկան հենց այդ ծրագիրը ուներ կանաչ կիսալուսնի Սովետական Միության հարավային մասում իսլամական պետությունները ոտի անել և հագա սովետական մի բլոկ կազմելը, հետո որ Սովետական Միությունը քայքայվեց, մնաց Ռուսաստանը, այդ բանը, այդ ծրագիրը մնաց և այդ ծրագիրը ավելի ընդլայնվեց և ընդգրկեց նաև, իհարկե գաղափարական առումով, ընդգրկեց նաև նախկին սովետական մահմեդական երկրները։ Հիմա դրա վրա է գնում նաև խաղը և դա չի վերջացած, ընդհակառակը գնալով զարգանում է, ինձ թվում է Աֆղանստանն էլ այդ երկրներից մեկը կարող է դառնա և հավանական է դառնալու է։ Թալիբանը, որ Թալիբանի մասին որ մտածենք, Թալիբանն էլ Ալ-Քայդա և այն այդ կամ իսլամական պետությունը, ինչքան այդ ռադիկալ իսլամական սուննիտական կազմակերպություններ եղել են և գան մինչև օրս, մենք միշտ էլ այդ տվյալները ստացանք, որ դրա հետևում բոլորը հետևում է կանգնած է CIA-ի ամերիկյան գործակալությունը, և եթե այդպես է, ուրեմն իրականում այնտեղ բայկար չէր գնում Ամերիկայի և Թալիբանի միջև, այլ այնտեղ գնում էր Ամերիկայի ծրագիր, որը նաև իր վերջնագետին հասավ, աջողությամբ ծագվեց, որ այնպես արվեց, որ Թալիբանը լավ բավական ուժեղացավ, իհարկե այստեղ Պակիստանին էլ պետք չէ մոռանալ, և Պակիստանի լավ եղբայրը Թուրքիային էլ պետք չէ մոռանալ, հատկապես եթե հիշենք, որ Ղարաբաղյան վերջի պատերազմի ժամանակ Թուրքիան օգտագործեց նաև իսլամական պետության ռադիկալ այդ տերորիստական կազմակերպությունները կամ անձեր այդ կազմակերպություններից, տեսնում ենք, որ այս ամեն ինչը իրար հետ շահկապված է և մի ամբողջ նկար, մի մոզայիկներից մի ամբողջ նկար կարող ենք այդ բերել, որը երևում է, որ այդ ամեն ինչը ոչ մի, ամեն ինչի մեջ ոչ մի բան պատահականություն չկար, այլ ամեն ինչ լավ մանրագրկից ծրագրված էր։ Պարոն Լոկմագյոզյան, համացանցում տարածված կադրերում կարող ենք տեսնել, թե ինչպես են միգրանտները վազում ինքնաթիռների ետևից, բոլորը փորձում են փախչել երկրից, այս պարագայում հնարավոր է արտահոսք դեպի Հայաստան և ինչ խնդիրների կարող ենք բախվել մենք այստեղ ներսում։ Տեսեք, նախ այդ մարդիկ վախի մեջ են իհարկե, որոնք Թալիբանի դեմ եղող մարդիկ էին, և որոնց Ամերիկան դավաճանեց, ինչպես որ միշտ երկրներում միշտ արել էր, սկսած Վիետնամից կամ ուրիշ երկրներից, միշտ էլ Ամերիկան գալիս է խառնում է իրար, ինչ որ մարդկանց իր կողմը քաշում է, դու էլ դավաճանում է, թողնում, հեռանում է և թողնում է նրանց այդ գազանների, այսպես ասած, ձերքը, որ հոշոտ են այդ գազանները կամ ճակատագիրը ինչ դոնորին է իրենց է։ Բայց ընթացքում
Այստեղ նաև Թուրքիան կա իհարկե։ Թուրքիան էլ Ամերիկայի հետ մտել էր Աֆղանիստան եւ հավանական է, որ ավելի երկար էլ մնա ինքը նրանց բոլորին հետ գնալուց հետո։ Այստեղ էլ կարելի է խոսել, թե թու ինչի Թուրքիա, ինչ կապեր ունի Թուրքիան եւ այդն, սակայն մի բան էլ կա, որ Թուրքիան արդեն վաղուց ընդունում է աֆղաններ, այսինքն շարասյուներով, ասենց աֆղաններ են գալիս մտնում Թուրքիա, Թուրքիայում էլ արդեն բողոքի ձայներ կան, սակայն քանի որ Ղարաբաղությունը այդպես է որոշած, ընդունվում են այդ մարդիկ։ Իսկ ինչի միայն Թուրքիան, ինչ կա, ես երեկ այսօր առավոտ միտեղ գարտացի մի հատ լուր, որ մենք կարող ենք դիմենք եւ 200,000 աֆղան ընդունենք Հայաստան որպես փախստական, ոչ թե Ղարաբաղ, այլ դուք խոսում եք, կարող է Ադրբեջանը բերեի նրանց, տեղավորե Ղարաբաղում եւ այլը մերդեմ եւ այնը, մեր իշխանավորները խոսում են դրա մասին, որ մենք դիմենք, հələ մեզ էլ չեն դիմած, մենք ուզում ենք դիմենք, որ աֆղաններ բերեն եւ այլն, դուք գիտեք երևի նաեւ այն իշխանավորի, Հայաստանի իշխանավորներից մեկի այդ արդարադությունը, որ ինչի՞ պիտի Հայաստանը միայն հայերի հայրենիք լինի, մենք պետք է ուրիշ ազգերին էլ, ասենք արաբներին եւ այլն, պետք է բերենք այստեղ բնակեցրենք։ Հիմա աֆղաններին են ուզում բերեն։ Բարի լույս։ Թալիբանները լուրեր տարածեցին, որ իրենց քաղաքական ղեկավարությունը գտնվում է Դոհայում, Քաթարում, իսկ այդ լուրերի համաձայն նրանք նաև կաշառել են աղվանական բանակին, որպիսի կարողանան վերցնել իշխանությունը։ Այս պարագայում հնարավոր է Քաթարն ինչ-որ դեր ունենա, կամ Քաթարի բարեկամ պետությունը Թուրքիան ինչ-որ դերակատարում ունենա այս ամբողջ գործընթացներում։ Թուրքիան չի ղարավարում, Թուրքիան մի քիչ փոքր է այդ ամենը ղարավարելու համար, ղարավարվում է ավելի մեծ պապայի կողմից արևմուտքում։ Թուրքիան գործակատար է այս ամեն ինչի մեջ, ինչպես որ Էրդողանը նշել էր մի անգամ, չէ, մի քանի անգամ իր ընտրություններից ամիջապես հետո, կարելի ասել, դա շատ մարդիկ մոռացան երևի, ինքը մի քանի անգամ նշեց, որ կա մի մեծ ծրագիր, մեծ միջին արևելյան կամ միջավոր արևելյան ծրագիր, որովհետև կամ եմ ասում եմ, որովհետև այսօր մերձավոր արևելքը արդեն կոչում են նաև միջին արևելք, գամի այդպիսի ծրագիր, որի համանախագահությունը մենք ստանցնեցինք, ասեց մենք, ասելով ինքը Իրանի նկատի ունի իհարկե, դա դրանից հետո էր, երբ որ ընտրություններից առաջ Էրդողանը գնաց Ամերիկա, այնտեղ ինչ-որ տեսակցություններ ունեցավ, չգիտենք ում հետ, բայց կարելի է գրահել իհարկե, հետո եկավ ու ընտրվեց, այ ընտրվելուց հետո շատ մեծ գոհունակությամբ եւ հպարտությամբ եւ հպարտանում էր դրանով ինքը, որ մենք նրա համանախագահությունն ենք ստանցնել, շուտով սահմանները փոխվելու են եւ այն այդպես արտահայտություններն են ցավ, այսինքն այդպիսի ծրագիր կա, գար մենք միշտ գիտեինք արդեն, բայց արդեն տեսնում ենք, որ արդեն քանի տարի է դա գործադրվում է, կարելի ասել Իրաքի Իրաք ներխուժումից հետո երևի մոտավորապես սկսվեց այդ ծրագիրը, դա առաջի քայլը կարելի է նկատել, բայց հետո այդքան արագ տեմպով առաջ չգնաց, գնալով հիմա տեմպերը արականում են, գնալով ավելի արագին։ Եվ իզուր չէ, որ Ամերիկան խնդրեց հենց Թուրքիային, որ թուրքական զորքերը դերևս մնան Կաբուլում և Օթագայանի պաշտպանությունը իրենց վրա վերցնեն, իմիջալոց Օթագայանի ռազմական մասի պաշտպանությունը արդեն թուրքերի վրա էր, հիմա ամբողջ Օթագայանի պաշտպանությունը իրենց պիտի հանձնեն, կամ հանձնեցին գուցե արդեն ներքին գարկով, չգիտենք դա, սակայն այնուամենայնիվ թուրքերը ինչ-որ պայմաններ ունեին, այդ պայմաններից մեկը ֆինանսական էր և քաղաքական էր իմիջալոց։ Քաղաքական պայմանները արդյոք ինչ էին, չգիտենք մենք իհարկե, կամ ինչ արդյունքի հասան, ապագայում գուցե դա տեսնենք, բայց մի բան կա, որ թուրքերը այնտեղ ոնց որտե մնում են, եւ թուրքերը, քանի որ Պակիստանի հետ լավ հարաբերություններ ունեն, եւ Պակիստանը հերու չէ Աֆղանիստանի հետ եւ Աֆղանիստանում ծավալվող այդ գործողությունների մեջ շատ
շահկապված է, եւ արդյոք Թուրքիան, ասենք, արևմտյան այդ երկրների հետ հակատալի բանական բլոկում էր գտնվում, երբ որ թուրք զինվորները Աֆղանստանում գտնվում էին, թե Թուրքիան այնուամենայնիվ տագից շատ լավ հարաբերություններ էր պահպանում Թալիբանի հետ, ինչպես օրինակ Սիրիայում բանի հետ, իսլամական պետության հետ ուներ այդ հարաբերությունները, հակառակ որ Ամերիկայի հետ մթոմ պայքարում էին իսլամական պետության դեմ։ Թերևս եզրափակելով այսօրվա մեր հաղորդումը, պարոն Լոկմագյոզյան, այս ամենը ինչ կատարվում է Աղվանստանում, սրանից Հայաստանի Հանրապետությունը ինչ շահ կարող է ունենալ կամ ինչպես կարող է անել, որ առնվազն չտուժվի և ինչպես պետք է վարվի մեր քաղաքական ղեկավարությունը, նույն ինքը իշխանությունը։ Մեր իշխանությունը ինձ թվում է ոչ մի կերպ չի վարվի, բացի այն, եթե իրեն ինչ-որ տեղից հրամաններ դան, թե այս պիտի անես, այս պիտի անես, մենք տեսնում ենք, մենք այսօր արդյոք իշխանություն ունենք, պետություն ունենք, թե չունենք, մենք այդ հարցն ենք տալիս մեզ։ Լավ, ուր է մեր պետությունը, ուր է մեր իշխանությունը, շարունակ, ասենք, թե գուս սահմանի վրա կատարված խնդիրների հետ կապված կամ Ալիևի, Էրդոանի հոխորդումներից, ինչ-որ քայլերից հետո, նայում ենք, որ տեսնենք ոչ արտգործ նախարարությունից ծանր կա, ոչ իշխանությունից, ոչ կառավարությունից, ոչ մեկից դա չի գալիս, երբ որ նայենք, որ ասենք սահմանի վրա գյուղապետն է ազերի գեներալի հետ բանակցում, հետ գնալ առաջ գնալու մասին, ինչ եք սպասում մեր իշխանություններից այս նման մեծ ավելի գլոբալ խնդիրների դեպքում։ Մենք իհարկե մեր իշխանությունը, ինչպես ասեցի, եթե իրեն որևէ մի հրահանգ չի տրվում, ինքը ոչ մի բան չի անի, մենք ճակատագրին հանձնված ենք, եթե ինչ-որ այդ կառավարությունը, պետությունները ինչ-որ բաներ անեն, կազմակերպությունները գանեն մեզ հետ կապված, մեր նկատմամբ, և մենք էլ կտեսնենք, թե ինչ են անում մեզ հետ, բայց մենք ինչ պիտի անենք, դա չկա այդպիսի բան, ես չեմ տեսնում, հույս չունեմ, որ այդպիսի բան կպատահի, քանի մենք այս իշխանությունները ունենք։ Հիմա ինչ կարող է պատահի իհարկե, ինչպես ասեցի քիչ առաջ արդեն խոսեցին, միջալդոց տեսեք, մեր իշխանության արածը այն է, որ արդեն մտածում են աֆղաններին այստեղ բերելու համար մի քանի 100,000 այն էլ, մի քանի ընտանիք և այլն չէ, մի քանի 100,000 մարդ այստեղ դեպավոր են Հայաստանում, դա է մեր իշխանության արածը, իսկ եթե ադրբեջանցիները նորից այդ խմբավորումներից մարդկանց բերեն, դեղավորեն, հետո գիտեք, որոշել չէ, նավ այդ Աֆղանիստանից, եթե բերվեն, ինչ-որ Ղարաբաղի տարածքում բնակեցվեն, ովքեր են լինելու, այն Թալիբանից փախնող մարդիկ են լինելու արդյոք, թե հենց Թալիբանն է լինելու այդ բերվելիք մարդիկ, ինձ թվում է, որ շատ ավելի հավանական է, որ Թալիբանը գլնի, կամ Թալիբանի ընտանիքները, իրենք ընտանիքները գան, ինչպես իսլամական պետության դեպքում արեցին, բերեցին այստեղ ու մարդիկ մնացին, մենք գիտենք, որ դրանք այնտեղ են, չէ՞, և անգամ խոսում էր հենց Ադրբեջանի կողմից, որ իրենց ընտանիքներին էլ բերենք, այդ մարդիկ մենակ չմնան ու տեղավորենք բանից, հայերից դատարկված այդ տարածքներում, այո, սա կլինի, և մենք ինչ կարող ենք անենք, կարող ենք շատ բան անել, բայց կանենք, մեր իշխանությունները կանեն, ես հույս չունեմ։ Պարոն Լոկմագյոզյան, շնորհակալ ենք ձեզ հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում մենք զրուցում ենք թուրքագետ Տիրան Լոկմագյոզյանի հետ։ Կհանդիպենք։